Բարով ձեզ, հիմա ձեզ կներկայացնեմ շատ տեղեկություններ, որոնք լսելուց հետո դուք շատ կզարմանաք։ Ի դեպ, ալիքի իմաստն հենց այդ է, որպեսզի դուք իրազեկված լինեք ներկայիս կատարվող իրադարձություններից։ Անսովոր առաքման ծառայություն։ Մի ռեստորան որոշեց իր պատվերները առաքել դրոնների միջոցով, սակայն առաջին իսկ օրը դրանցից մեկը սխալվեց և պիցցան առաքեց սխալ հասցեով, ինչը զվարճալի իրավիճակ ստեղծեց թե հաճախորդների, թե ռեստորանի աշխատակիցների համար։ Ավտոմատացված սրճարանի բացում։ Ճապոնիայում բացվեց սրճարան, որտեղ բոլոր ծառայությունները կատարում են ռոբոտները, սակայն բացման օրը ռոբոտներից մեկը խառնվեց պատվերների մեջ և հաճախորդին մատուցեց 10 բաժակ սուրճ, փոխարեն մեկի։ Ռոբոտը հաղթել է շախմատ խաղացողին, կոտրելով նրա մատը։ Հուլիսին Մոսկվայում շախմատի ռոբոտը խաղի ընթացքում սխալմամբ բռնել և կոտրել է 7-ամյա տղայի մատը։ Տղան շփոթել է ռոբոտի հերթը իր հերթի հետ, ինչի հետևանքով ռոբոտը սխալմամբ վնասել է նրան։ Տղան շարունակել է խաղալ գիպսով։ ԱՄՆ-ում ռեստորանի հաճախորդը պատահաբար վճարել է 3000 դոլար մեկ բուրգերի համար։ ԱՄՆ-ում ռեստորանի հաճախորդը սխալմամբ մուտքագրել է 30 դոլարի փոխարեն 3000 դոլար, վճարելով իր բուրգերի համար։ Ռեստորանը վերադարձրել է գումարը, իսկ դեպքը դարձել է զվարճալի քննարկման թեմա։ Բրիտանական փոստատարը հանդիպել է թռչող ձիու։ Բրիտանիայում փոստատարը զարմացել է, երբ իր ճանապարհին տեսել է ձիու, որը ցատկել է ցանկապատի վրայով, կարծես թռչելով։ Այս տեսարանը նկարահանվել է անվտանգության տեսախցիկով և արագ տարածվել սոցիալական հարթակներում։ Իսկ այսօրվա համար այսքանը։ Շնորհակալություն վիդեոն մինչև վերջ դիտելու համար։